Մայիսի 1-ին անցկացվելիք վարչապետի ընտրություններին ընդառաջ քաղաքական դաշտում հստակեցվում են հիմնական խաղացողների դիրքորոշումները։ Շաբաթ երեկոյան Սերժ Սարգսյանի գլխավորությամբ ՀՀԿ նիստից հետո Էդվարդ Շարմազանովը հայտարարեց, որ հանրապետական կուսակցությունը վարչապետի թեկնածու չի առաջադրելու։ Հանրապետական կուսակցությունը այսօր որոշել է. Ա. Հայաստանի հանրապետական խմբակցությունը Հայաստանի հանրապետության վարչապետի թեկնածու չի առաջադրելու։ Եվ Բ. Հայաստանի հանրապետական խմբակցությունը կքննարկի բոլոր թեկնածուներին, բոլոր թեկնածուների ծրագրերը և մինչև քվեարկությունը միասին կներկայացնի իր որոշումը։ Շաբաթուշ երեկոյան Ծառուկյան դաշին խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ իր խմբակցությունը նույնպես թեկնածու չի առաջադրելու և իրենք միաձայն քվեարկելու են ժողովրդի թեկնածուի օգտին։ Ժողովրդի թեկնածուն Նիկոլնա, Սասուննա, Արարատնա, ես նորից եմ ասում, ժողովրդը ում կհայտարի, ում կներկայացնի, մենք մի մարդու պես մեր ձայնը տալիս ենք ժողովրդի թեկնածուին։ Հոյդան Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արսեն Նաբարծումյանը հայտարարեց, որ Հոյդան կպաշտպանի ելք խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը վարչապետի պաշտոնում։ Ինչպես է քվեարկելու մայիսի 1-ին քաղաքական մեծամասնությունը, հանրապետականը կհայտարարի 2-7 երեկոյան։ Հանրապետական կուսակցությունը խորհրդարանում ունի 58 ձայն, մյուս բոլոր խմբակցությունները միասին ունեն 47 մանդատ։ Վարչապետ ընտրվելու համար թեկնածուն պետք է հավաքի առնվազն 53 ձայն։ Զորափարոյան, ժամը լրատվական։